Չինուհի Վանգ Սիչյան ընդամենը 2 ամսում է սովորել դուդուկ նվագել։ 20-ամյա աղջիկը եկել է Հայաստան, որ իր մայրենին դասավանդի մանկավարժական համալսարանում։ Շատ անուշ են դուդուկի հնչյունները։ Ինչու չնվագեմ։ Ասեմ, աշակերտներն էլ իրենց հերթին ինձ հայերեն են սովորեցնում։ Մանկավարժական համալսարանին կից դպրոցի աշակերտներն են։ Հատուկ են պատրաստվել Չինական մշակույթի կենտրոնի բացման միջոցառմանը։ Այստեղ արդեն ավելի խորը գիտելիքներ ձեռք կբերեն երկրի մասին։ Շատ խորհրդանշական է, որ հենց այս ժամանակատվածում է տեղի ունենում միջոցառումը, երբ բարեկամ Չինաստանի ու Հայաստանի քաղաքական հարաբերությունները բուրըն կերպով են զարգանում։ Տնտեսական գործակցությունը հստակ մնում է երկրորդ տեղում, իսկ այս կենտրոնի բացմամբ կամրանան նաև մանկավարժական համալսարանի և Չինաստանի համալսարանների միջև կապերը։ Բուհում չինարենը որպես երկրորդ օտար լեզու է դասավանդվում, իսկ դպրոցը 6 տարի է գործում, ունի 440 աշակերտ։ Դուք տեսաք, թե ինչպիսի ոգևորվածությամբ են երեխաները իրենց դասերին մասնակցում, սովորեմ չինարեն երգեր, ծանոթանում Չինաստանի առհասարակ մշակույթի եւ ամեն ինչի հետ։ Եվ այդտեղից իսկակեց գաղափարը կենտրոնը ստեղծելու եւ մեծահոգաբար Չինաստանյան դեսպանատունը ֆինանսավորեց այն եւ այս ամեն ինչը, որ տեսնում եք, դրամադրված է Չինաստանի դեսպանատան կողմից։ Արդեն պայմանավորվել են ամեն տարի Չինաստանի հարավարևելյան համալսարանից ուսանողներ կգան ու իրենց գիտելիքները կփոխանցեն չինարենով հետաքրքրվածներին։ Հասմիկ Արաքելյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։